Անի Սամսոնյան. Շնորհակալություն, պարոն Հովհաննիսյան, հարցս հետևյալն է. Կան առևտրային ցանցեր, որոնք միաժամանակ հանդիսանում են նաև ներմուծող կամ արտադրող. Եվ այս առևտրային ցանցերը իրենց ապրանքները տրամադրում են նաև մանրածախ առևտրի օբյեկտներին, եւ երբեմն կան ապրանքներ, որ այդ խանութները չեն կարող գնել այլ ներմուծողից կամ արտադրողից, եւ ստեղծվում է հետեւյալ իրավիճակը, որ օրինակ այն առևտրային ցանցերը, ովքեր ներմուծում են եւ արտադրում են, այդ ապրանքը իրենց մոտ վաճառում են ավելի էժան, քան այն մարդիկ, ովքեր գնում են և վաճառում են իրենց փոքր խանութներում. Սա ստեղծում է հակամրցակցային խնդիր, և ես ուզում եմ իմանալ ձեր կարծիքը, արդյոք այս խնդիրը ունի լուծում, և ինչպես եք դուք տեսնում այս լուծումը? Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար։ Միջազգային փորձի կիրառմամբ կա այսպիսի լուծումների տարբերակ, երբ որ առևտրային ցանցերին ուղղակի արգելվում է ներկրում իրականացնել կամ արգելվում է արտադրություն իրականացնել։ Ես ինքս կարծում եմ, որ այս լուծումը կարող են կիրառել նաև մեր հանրապետությունում, բայց որ մեծածախ և մանրածախը պետք է միմյանցից տարանջատվի, սա միանշանակ է։ Որպես լուծում կարծում եմ կարելի է նաև կիրառել միջազգային այս փորձը, ուղղակի առևտրային ցանցերին արգելել իրենք իսկ ներկրում իրականացնել, նույն ընկերությունով, որով իրականացնում են առևտրային ցանցը, կամ իրականացնել արտադրություն, որով և իրականացնում են առևտրային ցանցի գործունեությունը։ Արձագանքի համար Անի Սամսոնյան։ Շնորհակալություն պատասխանի համար, բայց այստեղ խնդիր չի առաջանում, եթե արգելենք ներմուծումը կամ արտադրությունը, դա տնտեսապես վնաս չի հասցնում պետությանը, և արդյոք օրինակ ավելի ճիշտ չի, որպեսզի արգելենք, որպեսզի այդ ներմուծող արտադրողը իր առևտրային ցանցում դա չվաճառի, կամ նման մի բան, որտեղ եթե արգելենք ներկրումը կամ արտադրությունը, ինձ թվում է դա բավականին պրոբլեմատիկ է տնտեսության համար։ Այն ապրանքները, որոնք մեծ պահանջարկ ունեն, եթե այսօր մի ընկերություն դադարի ներկրել կամ արտադրել, հավատացեք, երկրորդ ընկերությունը շուկայում նման գործունեություն կիրականացնի։ Ամեն դեպքում ես ասացի տարբերակ իմ պատկերացմամբ, որը իհարկե քննարկման առարկա է, և լուծումը վերջնական կլինի ձեր միջոցով, ձեր օգնությամբ ձեզ հետ քննարկելուց հետո։ Շնորհակալ եմ։